Մեծարգո պարոն վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի գործընկերներ, դեռևս 2024 թվականին խաղաղային գործունեության կարգավորման մասին օրենքով մի շարք փոփոխություններ էին նախատեսվել, բարեփոխումներ, որոնց թվին է դասվում նոր թվային վերահսկողության գործիքակազմի ներդրումը պետություն մասնավոր համագործակցության տրամաբանության ներքո։ Օրենքից հետո համապատասխան որոշումներ իհարկե ընդունվեցին, որը հիմք ստեղծեց բաց մրցույթ իրականացնելու եւ այդ մրցույթը հայտարարվեց, որին հայտ էին ներկայացել մասնակցել թվով 3 օտարերկրյա կազմակերպություն։ Արդյունքում հաղթող է ճանաչվել Random Systems International Limited ընկերությունը, որն ունի համապատասխան փորձ եւ նույնանման գործառույթ է իրականացնում նաեւ մեր հարևան Վրաստանում, հանդիսանալով խաղաղային գործունեության կարգավորման օպերատոր։ Հաղթող մասնակցի կողմից ստեղծվել եւ պետական գրանցում է ստացել խաղերի վերլուծության եւ մշտադիտարկման համակարգ սահմանափակ պատասխանատվության ընկերությունը, որին նախագծով առաջարկվում է սահմանել որպես խաղային ոլորտի կարգավորման օպերատոր։ Նշեմ, որ այս մասնավոր գործընկերոջ հետ մեր նպատակն է ստեղծել ժամանակակից, թվայնացված եւ արդյունավետ կարգավորման մեխանիզմ եւ վերահսկողության գործիքակազմ, մասնավորապես 3 ուղղությամբ։ Առաջինը ապահովել իրական ժամանակում խաղադրույքների մոնիտորինգ, երկրորդը սահմանել եւ կիրառել քաղաքացիների խոցելի խմբերի, հանրային ծառայողների, համայնքային ծառայողների մի շարք այլ խմբերին խաղերին մասնակցության սահմանափակումներ, ինչպես նաև կիրառել այդ սահմանափակումները թվային միջավայրում եւ սահմանել արդար եւ պատասխանատու խաղի կանոններ։ Միաժամանակ նշեմ, որ նախագծով առաջարկվում է, որ պետական կամտների կոմիտե նախագահան ապահովի օպերատորի հետ համապատասխան պայմանագրի կնքումը, նշված օրենքի պահանջներին համապատասխան, կառավարության կողմից օպերատոր սահմանվելուց հետո 10-օրյա ժամկետում, նշեմ, որ երկարաժամկետ պայմանագիր է նախատեսվում, ինչը մեր ակտերով ֆիքսված էր, խոսքը 15 տարվա պայմանագրի մասին է, ընդ որում նշեմ, որ հաղթող ճանաչված ընկերությունը պարտավոր է այս որոշման ուժի մեջ մտնելուց հետո 6 ամսյա ժամկետում ամբողջությամբ ներդնել էլեկտրոնային կառավարման համակարգը եւ կատարել օրենքով սահմանված օպերատորի գործառույթները, այսինքն ստացվում է, որ մյուս տարվա սկիզբ մենք կունենանք ամբողջական ներդրված համակարգ, մի վերջին ամփոփում էլ նաև այս օպերատորի գործունեությունից հետո մենք մյուս տարի կգործարկենք եկամտային հարկի, շահումների եկամտային հարկի նոր հարկատեսակը 5% տարեկան եւ խոշոր շահումների դեպքում 10%։ Շնորհակալ եմ, պարոն Հակոբյան, ճիշտ եմ հասկանում, որ եւ on-line տիրույթում ասա գործելու եւ ֆիզիկական գոյություն ունեցող կազինոների դեպքում։ Բոլոր հնարավոր խաղերը ձեր նշած ուղղություններով։ Հարգելի գործընկերներ, որպեսզի շատ կարճ ձևակերպենք, հետեւյալի մասին է։ Հիմա բոլոր գործառույթները խաղատնային ոլորտի անցնելու են այս օպերատորի պատրաստած պլատֆորմի միջոցով, այսինքն ամբողջ նպատակն է նախ ակնհայտ է, որ այդտեղ մենք բազմաթիվ հարցերի պատասխան չունեինք եւ բազմաթիվ տեղեկությունների հասանելիություն չունեինք, կարճ ասած, ինչ տեղի է ունենալու խաղային ոլորտում, այդ ամբողջ համակարգը գործելու այս պլատֆորմի միջոցով, այսինքն խաղադրույք կատարել, շահում ստանալ եւ այդպես շարունակ, եւ մենք առաջինը ստվերը բացառելու ենք, երկրորդը այն պարագայում, երբ որ մենք մարդկանց սահմանափակումներ ենք դնում, որ իրենք չեն կարող խաղադրույք իրականացնել, այդ սահմանափակումները կիրառելու ենք, որովհետեւ հիմա սահմանված է, բայց շատ դեպքերում մենք պարզապես չենք կարողանում կիրառել այդ գործիքը չունենալու պատճառով։ Եվ երրորդը նաեւ որոշակի հարկային գործիքներ ստանալու հնարավորություն ենք ունենալու, ընդհանուր առմամբ դաշտը ավելի թափանցիկ ենք դարձնելու։ Վերջին 8 տարիներին մենք այս թեմայի շուրջ հետևական աշխատել ենք, գովազդ ենք սահմանափակել, հարկային բեռն ենք ավելացրել, ստվերը կրճատելու ուղղությամբ շատ լուրջ քայլեր ենք արել, հիմա հասել ենք եզրափակիչ փուլին եւ ինչպես առաջադրված էր խնդիրը, ուրախ եմ, որ 2027 թվականի հունվարի 1-ից մենք կունենանք նոր համակարգ, որը այս մեր արդեն բազմամյա խնդրը կլուծի եւ մենք նաեւ հույս ունեմ, որ կարողանանք օգնել բազմաթիվ մարդկանց, ովքեր խնդիր ունեն, իրենք գիտակցում են, որ իրենք դա պետքա չանեն, բայց խնդիրը մենք այդ մարդկանց ներառյալ իրենց դիմումի համաձայն
այդ մեխանիզմն էլ պետք է մենք դնենք, մարդը որ գա դիմի, որտեղ այնց դեպքեր եղել է, այնց փողոցում մարդ կանգնեցել, ասում չեմ կարող, մի բան արեք, ինձ այս խնդրից փրկեք։ Մարդը պետքա կամ ընտանիքի անդամը հնարավորություն ունենա դիմում գրել, ասել ես մարդուն արգելեք, որ ինքը խաղադրույք կատարի եւ ընդհանրապես հասանելիություն ունենա։ Կարճ ասած, պլատֆորմը կա, ինքը մոդուլ է, որը կարող են նոր գաղափարներ, նոր պահանջներ, նոր ակնկալիքներ, կարիքների հայտ գալ, մենք այս պլատֆորմի միջոցով կլուծենք խնդիրը։ Կարևորն է նա, որ թափանցիկ միջազգային մրցույթ է տեղի ունեցել եւ փորձառու ընկերություն է ներկայացած, շատ կարևոր է, ոչ թե նոր պետք է անի, որ հələ տեսնենք կստացվի թե չէ, գործառույթը բավականին երկար ժամանակ պրոֆեսիոնալ զբաղվում է դրանով այդ ընկերությունը եւ մեր խնդիրները կլուծվեն այդպիսով։ Իհարկե նոր խնդիրներ էլ կառաջանան կամ մենք կիմանանք նոր խնդիրների մասին, որոնց մասին նախկինում չենք էլ կռահում եւ հետեւաբար խոսքը այս գործիքը ներդնելու հետագա ընթացքը ապահովելու համար պետական եկամուտների կոմիտեին թույլտվություն տալն է։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է,